սրճարանում նստած էինք, մի հատ երիտասարդի հետ խնդիր ունեցանք, ընկեր էր որպես այդպիսին, վեճ բռնկվեց ինչ-որ տարական խոսքից, ինքը ուզում էր իմ վրա վերք վերցնել, ես իրա սենց, դուրս եկանք, իրանք ինձ խփեցին, ես իրանց ծեծեցի, որ արդեն իրանք գնացին եւ այլն, հետո զանգեցինք, իմացանք, հասկացանք, որ իրականում շատ չար մարդ է։ Գիշեր էր, գնացի տուն, հասկացա, որ չէ, պետքա Ձինոլին տնից վերցնեմ։ Զանգեցի, ասի Ձինոն ջան, ասի հագնվի, իրար հետ եթում ենք այսօր մնանք, սենց խնդիր ա եղա եւ այլն։ Գնացի Ձինոլին, որ վերցնեմ, ու այն մեր ընկերներից մեկը, որ մեզ իրականում ընկեր էր, դու մի ասա արդեն գնացել էր, սրանց հանդիպել էր, ոնց որ պիտի մեզ դեմ տար։ Երբ որ մեքենայով գնացինք, կանգնեցինք այնտեղ, մի անգամ ինձ որ իջա մեքենայից, ասեցի, խնդրում եմ, արի մի քիչ այն կողմ եթանք, կինս մեքենայի մեջ ա, չլսի։ Ու հենց այդ պահին, որ ուզում էինք քայլ անեինք, դիմացից իրականում մեկը ոնց որ ավտոմատը զարեժատ արեց ու սկսեց կրակել։ Երբ որ այդ ամեն ինչի մեջ իրականում խոտերի մեջ բախկվել էի, հասկացա, այս կինս ավտոյի մեջ է իրականում։ Ու մի անգամից գնացի, որ տենամ ինչ կա, իրանք արդեն գնացել էին, որովհետև այդ ամեն ինչը վայրկյաններ էր տևել։ Ու երբ որ գնացի, դուռը բացեցի մեքենայի, Ձինուլս էս կռացած սենց նստած էր, մտածեցի, ասեցի երևի այդ կրակոցներից բան վախեցել է, կուչ ա եկել, որ բանը լինի։ Ու մի անգամից որ հետ բրդեցի, սենց տեսա սաղ արյուն ա սենց։